քաղաքական վերջին օրերի իրադարձությունները տեղի ունեցել բոլորի աչքի առաջ եւ հրապարակային այսօր եւ գիտեք որ նաեւ մի շարք նախարարներ ազատվել են աշխատանքից ես այսօր ուզում եմ մեր նախկին գործընկերներին նախկին նախարարներին շնորհակալություն հայտնել համատեղ կատարված աշխատանքի համար այդ կադրային որոշումները իրականացվել են քաղաքական հայտնի իրադարձությունների բերումով եւ ես ուզում եմ մեր բոլոր գործընկերներին պաշտոնից ազատված նախարարներին հաջողություններ մաղթել եւ մեր իմ լավագույն մաղթանքները հղել նրանց նույնը վերաբերվում է նաեւ այն մարզպետներին ում վերաբերյալ մենք հանրայնորեն ձեռքբերված պայմանավորվածության համաձայն հիմա կկայացնենք որոշումներ հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը որ մեր գործընկեր մարզպետները արդեն իսկ հրաժարականի դիմում են ներկայացրել ես առաջարկում եմ մեկ փաթեթով զեկուցել ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 160-րդ հոդվածի 2-րդ մասով առաջարկում է Աշոտ Սիմոնյանին ազատել Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզպետի պաշտոնից Հրանտ Մարգարյանին ազատել Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետի պաշտոնից Արագած Սաղաթելյանին ազատել Հայաստանի Հանրապետության Վայոց Ձորի մարզպետի պաշտոնից Գագիկ Միրիջանյանին ազատել Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզպետի պաշտոնից Իշխան Սաղաթելյանին ազատել Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզպետի պաշտոնից Կարեն Համբարձումյանին ազատել Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզպետի պաշտոնից Դեմ չկա որոշումներ ընդունված են ես կրկին եւս մեկ անգամ հաջողություն եմ մաղթում մեր գործընկերներին